Եվրոպայի լիգա, որակավորման առաջին փուլ, պատասխան հանդիպում, խաղ, որտեղ պետք է հաղթենք, խաղ, որտեղ ունենք երկրպագուի կարիքը, քո կարիքը, միասին դեպի Գյումրու քաղաքային մարզադաշտ, աջակցելու սիրելի ակումբին, հյուրընկալողին ոչ վայել պահվածքին, պատասխանենք մարզադաշտում Գյումրվա թասիբով ու խփած գոլերով, հուլիսի 7-ին, ժամը 17-ին Գյումրու քաղաքային մարզադաշտում, Շիրակ դիլա, Շիրակ, մի քաղաք, մի ակումբ, մի զարգերակ։